Հաճարիս մտավրոբիս թամջդոմարիս մուրիգի թավդասխմա մեսամե սեկտորի սարմամատ գելեպսը թորնիկերի ժվածի ավտորիտետուլ որգանիսացիես կանտորասուծոտեպս։ Սակմը Սարդաշորձու գամջուրալովը սակարթոլոս միր չատարեպուլքուլևասեղեպարոմլիս Կուրմա պիրեպմա վերց շեցուլիթի պիրովը բիչեցլես, ինվեստեցիս գանխործել է բարա ծաբոլոտ, մատան դադեպուլի շետախմեպիս գաղուկմեպիս միզեզի կաղթամ։ Ես իս որգանիսացիա, խորաղ զատգիլովրու Աճարիս մտավրոբիս թամջդոմար եմ ասետի շապասեպա իմ որգանիսացիս կուլևա կոմենտիր էպիսաս գաղակետարոմ լիս թանախմադած աճարիս պինաստը դա էկոնոմիկի սամինիստրոմ արգադախետը Շեգիզլիատ գամոյիտխով է աճարիս էկոնոմիկիստա պինաստա սամյուստության խոլայիս դոկումենտացիա, ռոմելիս ամտկեցևցրով արդ դիսկրիմինացի ուլի դա արդ պրիվիլեգիր է ունի, միտգոմ արխոպիլա արձեր կոմպանիաստա Մաչորիս բիզնես վեխմարեպի, թումց արոցը սանքցիրեպա սաճիրով արձ ամիզգան վիկավեք թավոստա, իս գանկարգուլ է ռոմերց մի վիղեց, դա ախոյապի ծելցատ նախերուրից ծինուկ է, ծորդ սայրտո ծեսեպի չամո Հադարուգոր գաղիտա աճարիսը թավրոբամ ավտոնոմիս կոնեբիդան որի եթե ծխրամեծցելս որգանիսացիան պիրոբիային դա ու պիրոբով աուկցիոնդ գասխվեսեպուլի կոնեբիս մեսակ ուտրեպի պրիվատիսացիիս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  Բարոմ, ոտխ շեմտխովաշի ռոտեսաց պիրոբիանի այուկցիոնի գամուցխադա սամի կոմպանիար, ումաց մի գո այուկցիոնշի մոնաց էլ բատա գայի մրջուաս ու էրդի թվիտ ադրը դարեգիսրի դա այուկցիոնիս գամուցխադեպամդերաց պրոցեսիս գամջուրովովաստանակավուշրեպիտ գարգով էչոյպս աչենց, ասև է էրդգուարովանի դամուկետեպուլեպիս մագալիթիալ, ոտեսաց տպատ կոմպանի էր, շողրելած վերծարմոատ գինես պիրկա� կոնեբա կոբուլետիս տերիտորիազը խեմըդ է առախշես որբելու ալդեպուլ է բատա մատան ուրդիրթովաս աճարիս պտարովա ագձելեպս ձայլեն կարգի միզանի կոնդատ մաժորի տարեպշրոմ գաղսնիլի կոամ տերիտորիազ պիրոբեպիտ գահասկույսոս դա շեսապամիսատ միղոս գարպովոլի շեմոսավալի։ Մեսամի սեկտորիս կլովս խելի սուպլեպիս օպոնենտ է պիցապասեպ են իրթիան նացյունալ ու մոդրովաշի ամբոբերում սախնձիպո ուծղեպեպի կորուպցիաշիա չապրուլի, գուշինդելի սակրեբուլոս գադացկոյտ էլ է բացրով, պոլիտիկ ուրի անգաժիրեբուլ ադամիանև, զեգրեցոտեբուլ գաբրազեբուլ բատում էլ էպսոս, բատումի սակութրեպաշի արսեբուլի կոնեբաց, ինասահար չեղնոտր Եվրոպլ Սակրթվոլոշի ացխադեպերոմ խելի սուպլեպամ այուկցիոնիս կամոցխադեպիսես մետի սագարենտի օպիրոբ է բյունդա գանսազգրոս հետա պրոցեսի գամջուրուալ է իղոս։ Պրիվատիզացիա թավատ արիս ինվեստիցի
რაც სამწუხაროდ ამ შემთხვევაში ამ ეფექტებს კარგავს, რადგან კიდევ ერთხელ ვამბობ, არ არის შესრულებული პირობები საპრივატიზაციო ობიექტების მეპატრონეთა მხრიდან, არ არსებობს რეაგირება ხელისუფლების მხრიდან, რაც რა თქმა უნდა პრივატიზაციის პროცესს აკნინებს. Mesela sektörü açarız mütevrabası mal uzadıp sacarı informatiği izgatsa misaz ikham tzgonelos kanoyint gatvalistin abulim otxovne biti şeklinde skrala investoristviz tanabari pirobe biraz jansakı sa investatsiyo garimos çamogalibibas xelşe uzgops.